Ոտնկ այս ապողջունների ներքո վանաձորի Էդվարդ Կզարթումյանի անվան համերգային դահլիճ է մտնում մաեստրո Տիգրան Մանսուրյանը։ Համերգի հյուրերի շարքում են հանրապետության ու լորվա երաժշտ արվեստի, իշխանությունների, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, մաեստրոյի հարազատներից նաև կոմպոզիտորի քույրը, հայտնի օպերային երգչուհի Արաքս Մանսուրյանը։ Մաեստրոյի հին ու նոր երգերից, գործիքային երաժշտություններից ու հայդասական գրողների, Իսահակյանի և Չարենցի բանաստեղծական տողերից նոր շունչ առած երգչախմբային կատարումներով համեմված համերգային ծրագիրն այս ձևաչափով Տիգրան Մանսուրյանի համերգաշարի առաջին կանգառն էր և առաջինը մատուցվեց վանաձորյան հանդիսատեսին։ Սա կարևոր սկիզբ էր, կարևոր մեկնարկ էր և ըստ իս մենք ճիշտ տեղից և ճիշտ կետից ենք սկսել մեր համերգաշարը և առաջին համերգի տպավորությունները շատ բուռն են, առաջին համերգի տպավորությունները շատ վառ են և ես գտնում եմ, որ այս համերգը իրոք դեռ երկար ժամանակ կապրի և այս համերգային ծրագիրը կսահմանապակվի ոչ միայն Հայաստանի տարածքում, այս համերգային ծրագիրը նաև Հայաստանի սահմաններից դուրս կհնչի։ Այսօրվա հանդիսատեսի բուռն ընդունելությունը և մաեստրոյի ոգևորությունը մեզ ստիպում է դեռ շատ խորել այս համերգային ծրագրի մասին և աշխարհագրությունը մեծացնել։ Բնականաբար կայացավ, ես շատ շնորհակալ եմ Վանաձորի հանդիսատեսին, նման ջերմ ընդունելության համար, շատ շնորհակալ եմ այստեղի ղեկավարությանը, նման ուշադրության համար համերգի հանդեպ, շատ շնորհակալ եմ բնականաբար նաև ձեր հեռուստաընկերությանը երկարատև գովազդային արշավ կազմակերպելու համար, մենք նաև կցուցադրենք համերգը ձեր հեռուստատեսության եթերում։ Շուրջ երկու ժամ լորվա երաժշտասերները հնարավորություն ունեցան կտրվելու տարածության ու ժամանակի կապանքներից և ճախրելու դասական երաժշտության ելևէջների հոսանքներում։ Մաեստրո Ռոբերտ Մլքեյանի ղեկավարությամբ Հայաստանի պետական կամերային երգչախմբի շուրթերից վերելնում ու դահլիճում թևածում էր մանսուրյանական արվեստը։ Հասմունքող Տիգրան Գաբոյանն ընթերցում էր մեծերի տողերից, իսկ երաժշտական երեկոյի երգացանքն ամբողջացնում էին Արթուր Ավանեսովի և Յանա Դարյանի նվագակցությամբ մենակատարներ Հենրիետա Հարությունովայի, Աննա Ավդալյանի և Քրիստինե Սահակյանի կատարումները։ Այսօր հնչեց մի գործ, որը երգեց Հենրիետա Հարությունովան, առաջի անգամ դա հնչեց, դա Իսահակյանի երկու բանաստեղծություններն են, Գարնան երկու երգ կոչվում է այդ շարքը, այստեղ ես առաջին անգամ դրանք լսեցի, ես որ դուք ներկա եղաք առաջի կատարմանը նաև, պրեմիերայի ներկայեղակ, այստեղ կային հին գործեր, այսինքն մի 20 տարվա, և կային բոլորովին նոր գործեր, որ այս համարն եմ արել։
Այն հարցին, թե առաջիկայում ինչ ուղղությամբ է աշխատելու վարպետը, Տիգրան Մասուրյանը համեստաբար խուսափեց պատասխանել. Չէ, չեմ ասի այդ մեկը։ Այդ թող լինի, հետո կասեմ։ Չեղած բանի վրա ինչ խոսես։ Ողջամերգային ծրագրի ընթացքում մայստրոն համագուշադրությամբ հետևում էր իր ստեղծագործությունների կատարումներին։ Մինչդեռ հանդիսատեսը շունչը պահած սպասում էր հենց մայստրոյի բեմ ելնելուն։ Աշխարհահռչակ կոմպոզիտորն արդեն համերգի վերջում Վանաձորյան հանդիսատեսին նվիրեց «Կտորմը երկինք» ֆիլմի իր հեղինակած երաժշտության կատարումը, որին հաջորդեց Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի նվերների հանձնումը։ Բոլոր դասաձևություններում, որոնք հուսով են ու համոզված են, որ դեր կլինեն, մի փոքր էլ Վանաձորի ժամանակակիցներ, պանոթեան շատ խորին և զգացողությունները և հարգանքները Վանաձորի ազգագնացության անունից ձեզ ղեկավարած հրաշք կոլեկտիվին, որին արդեն ուտելին ենք երրորդ անգամ, կենդանի նման հրաշալի հայեր ձեր մեզ հարգելելու համար, իսկ մայստրոյի ինստրում է բոլորով մի անգամ տապահարենք ու դադարող ծափողություններ ու բուրըն էմոցիաներ, համերգային սրահից հյուրերը դուրս եկան մեծ տպավորություններով ու ոգևորությամբ, ինչի մասին վկայում էին հիացական դեմքերն ու արտիստների հետ զրուցելու ու լուսանկարվելու դրվագները, տպավորված էին նաև հյուրերը։ Գիտեք, շատ ջերմ ժողովուրդ ունեք, սրտառուջ, այնպիսի տպավորություն է, որ սպասված է եղել այս համերգը, և ես էլ եկել եմ մի սպասված տեղ, որտեղ մեզ սպասել են, և ահա վերջապես եկել ենք երգչախմբով, մեներկիչներով, դաշնակահարով, ալտահարուհիով, բոլորով միասին եկել ենք, և շատ ջերմ ընդունելություն եղավ։ Ես խորապես զգացված եմ, նաև իմ ընկերների անունից եմ շնորհակալ, կատարողների, որոնք ամեն ինչ արեցին, որ այսօր երեկոն գեղեցիկ անցնի։ Ամեն անգամ ինձ ջերմացնում է Վանաձորի ընկնդիրը, որովհետև բացառիկ նրբությամբ ականջ ունեն լսելու, բացառիկ ունակություն դասական ակադեմիական արվեստի հետ մերվելու, որը որ շատ հաճելի է, և ասեմ, մեր ամբողջ հայ աշխարի մեջ ամենափափուկ սիրտ ու միտք ունեցող ժողովուրդն է Վանաձորցին, և մեծագույն ընդունելություն ենք մի ստանում ու ոգևորություն, որովհետև արտիստի համար ամենակարևորը ոգևորությունն է, որը այստեղ պարգևում են ուղղակի անսահման քանակությամբ։ Ես շնորհակալ եմ դրա համար, և համոզված եմ, որ դա ուղղակի պարգև չի, որովհետև վատ արվեստին հնարավոր չի անընդհատ երկրպակել այսպես։ Մենք շնորհակալ ենք, որ գնահատված ենք շատ, իսկ ես առավել ևս գնահատում եմ Վանաձորի ունկնդրին, ու մեծ հաճույքով արեցի սա, և բազում անգամներ ենք եղել, և կշարունակենք լինել միանշանակ նորից, ուրիշ ծրագրերով նույնպես։ Շատ ջերմ, մենք սիրով ենք գալիս Վանաձոր, մեկ շաբաթ առաջ նույնպես մենք Վանաձորում էինք, մշակութային կանգառ ծրագրով, պետական կապելայի հետ, և այսօր նույնպես Մասուրյանի հեղինական երեկոյով ես առիթ ունեցա ելույթ ունենալ Վանաձորում։ Յուրաքանչյուր ստեղծագործություն ունի հյուրովի տեղը, չի կարելի այն տարանջատել, որտեղ մայստրոն գրում է հոգուց, և այդ երաժշտությունը լսելիս ուրույն տեղ է գտնում յուրաքանչյուրի սրտերում։ Իսկ այն ցիկլը, որը ես կատարեցի, այն ինձ շատ հոգեհարազատ է, որտեղ այն անձամբ նվիրել է մայստրոն ինձ։ Ես ասեմ, որ երկար ժամանակ պատրաստում էինք այս համերգին, մի քանի անգամ մայստրո Մասրյանին հանդիպեցինք,
եւ ասեմ, որ Վանաձորյան հանդիսատեսը մեծ սիրով եւ կարոտով է սպասում մայստրոյին, երբ որ առաջին օրը տարածվեց, որ Վանաձորյան պետք է այս պրոյեկտը իրականանա, ի ուրախությունից մեծ աջակցություն բարձրացավ։ Այսօր աշխարհի երջանիկներից մեկն է։ Այսօր այդ այն վայելքը, որ ես ապրեցի, հրճվանքը, վայելքը, տարիների այս մեծ կենսափորձով ապրած մայստրոյի ներկայությունը զարդարեց մեր Վանաձոր, մի լորվա աշխարհը, այսպես ասեմ, որտեղ ես ավելի շատ մի 20 տարի առաջ, երբ որ հանդիպել եմ, ես երջանիկներից մեկն էի Ռազմիկ Դավոյանի հետ միասին։ Ես պարզապես ցնցված եմ, հիանալի էր, մենք ունենք մեծ կոմպոզիտոր, մայստրո, որի շատ բան ունի մեր ազգուսովորելու, թե Արաքս Մանսուրյանից, թե Տիգրան Մանսուրյանից, շնորհակալ եմ անչափ բոլոր կազմակերպիչներից։ Պարզապես պետք է վայելել, ըմբոշխնել այս երաժշտությունը, սա լրիվ ուրիշ աշխարհ է։ Յուրաքանչյուր այսպիսի հանդիպում հարստացնում է մեզ բոլորիս, բոլոր վանաձորցիներին, բոլոր բնակիչներին, բոլոր արվեստասեր հասարակությանը։ Մեզ համար հրաշալիք է այսօրվան օրը, այսօր մենք գեղեցիկ օր ապրեցինք, որովհետև երեք հրաշք մարդ տեսանք՝ Ռոբերտ Մելքեյանին, մեր մայստրոյին, եւ նրա քրոջը, այդ Արաքս Մանսուրյանին։ Հայդասական պոեզիան Մանսուրյանի երաժշտության մեջ խորագրով համերգային ծրագիրը նախաձեռվել պրոդյուսեր Տիգրան Վիրաբյանի կողմից եւ իրականացվում էր Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության, Լոռու Մարզպետարանի եւ Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ։ Եվ ֆինանսական, եւ կազմակերպական, եւ անմիջական մեր ուշադրության կենտրոնում է այս համերգային ծրագրերը, ինչպես բոլոր մարզային մշակութային միջոցառումները։ Եվ մեր ուշադրության կենտրոնում է ոչ միայն Վանաձորը, եթե դուք նկատել եք վերջին շրջանում, նույն Լոռիում մենք բազմաթիվ համերգային դատերական ծրագրեր ենք ունեցել, որովհետեւ մենք խորապես համոզված ենք, լավագույն արվեստագետները ծնվում են հենց մարզերում։ Լավագույն արվեստի գործերի արկայությունները լինում են մարզերից։ Եվ մենք վերջին տարիներին մի փոքր կարծես անուշադրության էինք մատնել, հիմա Փարգասցու ընդհանուր առումով ուշադրությունը սևեռված է, եւ Փարգասցու, որ Տիգրան Մանսուրյանի նման մեծագույն տաղանդավոր արվեստագետը եւս միացել է մեր ծրագրին։ Ես համոզված եմ, որ այս կարգի, այս բարձրության, այս մեծության արվեստագետները մեր հայաստանյան իրականության բոլորն էլ կմիանան մեր ծրագրերին, եւ մենք մարզերում, տարբեր քաղաքներում, տարբեր գյուղերում կունենանք նմանատիպ համերգներ, իսկ համերգ նշանակում է նաեւ տրամադրություն, նշանակում է նաեւ մտածողություն, նշանակում է ստեղծարար միտք, նշանակում է նաեւ նոր սերնդին ուղղորդել դեպի իրական արվեստ։ Եվ անձնապես ինձ համար եւ ինձ թվում է Վանաձորի երաշտասեր հասարակության համար սա աննախադեպ երևույթ է, որովհետեւ շփվել կենթանի դասականի հետ ցանկացած մարդու համար երջանկություն է յուրովի, ով գնահատում է այդ արվեստը, իսկ Տիգրան Մանսուրյանը արդեն մի մեծ դարաշրջան է ներկայացնում նոր հայկական կոմպոզիտորական դպրոցի ու իր ունկնդիրը լինել է, կարծում եմ, շատ մեծ պատիվ էր այսօր ցանկացած վանաձորցու, այդ թվում նաև ինձ համար։ Իրավի մեծ է Տիգրան Մանսուրյանի ավանդը հայ դասական երաժշտ արվեստի ձևավորման գործում։ Բարի եւ երաժշտության համադրությամբ ասել է, թե խոսքի ու ձայնի գիրկընթխարն ձայնատվությամբ նա ստեղծել է տպավորիչ գործեր, արտահայտել իր ապրումներն ու թելադրել գրական երաժշտական ճաշակը։ Իր ստեղծագործություններով ու նոր համերգային ծրագրերով վարպետը հորդորում է վերադառնալ հայ բարձր արվեստին։ Ամենից առավելի ես գնահատում եմ հավատարմությունը, մտերմիկ մի զրույցի ընթացքում նշեց վարպետը, հավատարմությունն ընտանիքին, ընկերներին, լեզվին, ներքին ծրագրին, գաղափարներին, քո ներքին ծրագրին հավատարմություն։ Իսկ ո՞ն է ձեր ներքին ծրագիրը։ Գիտես, երաժիշտների մի ընտանիք ենք ունեցել հազարամյակների ընթացքին։ Այդ ընտանիքի ներսում աշխատել, ապրել արդարորեն, այդ ներքին ծրագիրը։ Ես այդ ընտանիքի ներսում ապրող մեկն եմ, ինչքանով կկարողանամ դառնալ ընտանիքի անդամ, ինչքանով ընտանիքի ինձ, բայց կարծեմ ունենք սկացություն ունեմ, որ ես ընտանիքում եմ,
8-րդ տասնամյակ սեկանես երկան, ժամանակ մի արդամարան, այս ինչ-որ բաներ վստահասին։ Այդ է իմ ներքին ծրագիր, ընտանիքի մեջ լինել, այդ ընտանիքի, բայց այնպես, որ իրենց չնայես, դեպի հետ չնայես, այլ նայես այն ուղությամբ, ինչ ուղությամբ իրենց նայել են։ Առաջ, դեպի նոր ափեր, նույն հիմքի վրա, իրենք էլ են նույն արել, իրենց ժամանակի համապատասխան։ Պրոֆեսոր, կոմպոզիտոր, հրաշալի մարդ և մեծ հայրենասեր Տիգրան Մանսուրյան, աշխարհահռչակ մեր ժամանակակիցը, ում պատի վերջուրը ընկալել, հաղորդակցվել նրա արվեստին և ունենալ Մանսուրյանի մի մասնիկը մեր հոգու խորքում։ Հերմինե Յավրյան, Արայն Ավագյան, Համլետ Պապանյան, մոլորակ։